Փնտրեմ։ Կոմենտը ի՞նչ հեշտությամբ մատով այսպես քանդվում է։ Նոր-նոր ցիների ոտքերի տակ փուլ է գալիս գայի արձանի հարակից ճեմուղին։ Քանդվում փոշի են դառնում 1 տարի առաջ մայթերին ու արձանի շուրջ բոլորը շարած սալիկները։ Անցած տարվանից տեղադրելուց գրեթե 1 ամիս հետո այդ նոր տեղադրված տոմետները քանդվան փշրվան բարձաձայնելի։ Ես որ անվորակը եւ տարին 12 ամիս կամ Տիգրան Ավինյանի համար տարին 24 ամիս գայարդանի հարակից տոմետները փոխարինում են։ Արդեն, եթե չեմ սխալվում, 4-րդ կամ 5-րդ անգամա որ տոմետները փոխարինում են։ Մեր նկարահանման պահին վնասված սալիկները հանում նորերն էին տեղադրում։ Շինարարությամբ զբաղվող բլոգեր ակտիվիստ Արթուր Չախոյանի ձեռքին ԳԱԻ արձանի հարակից տարածքի շին բարեկարգման նախագիծն է, որտեղ նշված է, սալիկները շուրջ 30 տարի պետք է նպատակին ծառայեն։ Հստակ նշված է։ Շինարարական նյութեր այնպիսի որակի պետք է լինեն, որ ծառայեն 10-ից 30 տարի։ Բայց եթե մի շինանյութ չի ծառայում 1 ամիս, նա ոնց կարող է ծառայել 10-ից 30 տարի։ Ակնհայտ է պետական միջոցների վատնումը։ Բայց միայն սալիկի որակը չէ խնդիրը, ասում է Չախոյանը։ 24 միլիոն դրամ է ծախսել Երևանի քաղաքապետարանը տարածքը բարեկարգելու համար, բայց չգիտես ինչու, սալիկները շարում են չորավազով, առանց ցեմենտ խառնելու։ Նկատում է, գլխարադ են անում, փող լվանում։ Բարդ հայերեն լեզվով, սևը սպիտակով նախագծում էլ նշված է, որ տակը պետք է լինի այդ իրաց սուխոյ սմեսը, բայց չկա։ Նոր-նորքի բնակիչներին էլ է զայրացնում, որ չի ավարտվում մի կտոր տարածքի շինարարությունը։ Տարվա բոլոր եղանակներին ռետինե մուրճը ձեռքերին մարդիկ են աշխատում։ Ես էլ լեկոնոց տանցնելուց ասում եմ, ինչա, ամեն տարի պիտի սարքեն։ Ես ինչա, խայտառակ մի հատ բան, գոնե այս կենտրոնը ստեղ մի հատ նորմալ սարքեք, ԳԱԻ արձանը մարդիկ գալիս են, մասիվի կենտրոննա, գոնե այստեղ խայտառակ մի հատ այս սալերը, այս բաները, ծուր, մուր։ Սալիկները այս վերջի 2 տարում անընդհատ փոխում են, մի քանի ամիս անցնում է, որոշները փչանում են ու վերանորոգում են։ Ինչ որ շատ տարօրինակ բան է կատարում են սալիկյանի հետ։ Այս պատմության մեջ տարօրինակ է նաև փչացած սալիկների ճակատագիրը։ Այս տոմետները տանում են շենքերի հայաթում թափում են, այսինքն աղբանոց էլ չեն տանում թափում։ Անավարջին հրապարակից մի քանի 100 մետր հեռու շենքերից մեկի բակում այս տումն է նկատել Արթուրը։ Պնդում է, սա ընդամենը անպիտան սալիկների մի մասն է։ Երևանի քաղաքապետարանի աշխատակազմի շինարարության և բարեկարգման վարչությունից փորձեցինք ճշտել, թե ինչու ԳԱԻ արձանի հարակից տարածքում շարված սալիկներն այդքան շուտ են շարքից դուրս գալիս, որդորեցին գրավոր հարցում ուղարկել։ Ուղարկել ենք։ Էդգար Ղուշչյան, Միլենա Պողոսյան, Հայլուր։